Ախալքալակի մունիցիպալիտետի քաղաքապետարանի փոխքաղաքապետներ Թեյմուրազ Մչեդլիձեն եւ Մկրտիչ Մեղդեսյանը մանկապարտեզների միավորների ղեկավար Անահիտ Ասատուրյանի հետ հանդիպել են գյուղ Չունչխայում գտնվող նախադպրոցական հաստատության մենեջերի եւ դաստիարակների հետ։ Տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներին հետաքրքրում էր մանկապարտեզում ուսումնական գործընթացի ընթացքը։ Քաղաքապետի տեղակալները կառավարչից մանրամասն տեղեկություն ստացան մանկապարտեզում կրթության, սննդի, հիգիենայի հետ կապված խնդիրների մասին։ Այս տարի Ախալքալակում մեկ նոր այգի է կառուցվել, որը շահագործման կհանձնվի առաջիկա օրերին։ Քաղաքի երեք նախակրթական հաստատություններում վերանորոգման աշխատանքներն ընթացքի մեջ են։ Ինչպես արդեն նշել ենք, Ախալքալակի թիվ 1, թիվ 2 եւ թիվ 3 մանկապարտեզների շենքերը հիմնանորոգվում են եւ այն համալրվելու է ժամանակակից չափանիշերի համապատասխան ենթակառուցվածքով։ Մինչ շինարարական աշխատանքների ավարտը երեխաները ժամանակավորապես կբաշխվեն Չունչխայի, Կումուրդո եւ մունիցիպալիտետի տարբեր գյուղերի նախադպրոցական հաստատություններում։ Տարածաշրջանային զարգացման հիմնադրամը ֆինանսավորում է ենթակառուցվածքային աշխատանքները 10 միլիոն 783 հազար 495 լարիով։